նոր պաշտոնանկություն Փարաքարի համայնքապետի սպանության ֆոնին։ Ազգային անվտանգության ծառայության Արմավիրի մարզային վարչության պետ Գարիկ Բարսեղյանն ազատվել է պաշտոնից։ ԱԶ-ից հայտնել են, որ Բարսեղյանին կփոխարինի Հակոբ Պետրոսյանը։ Ավելի վաղ պաշտոններից ազատվել էին քննչական կոմիտեի եւ քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչությունների պետերը, ինչպես նաեւ մարզային դատախազը։ Կողմ 64 դեմ 0 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։ Ծափերը Հայաստանի խորհրդարանում հնչել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացրած հայտարարության նախագծի ընդունման առիթով։ Հայտարարությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման վերաբերյալ էր։ Բացի իշխող ուժի падգամավորներից հայտարարությանը կողմ է եղել նաեւ 44-օրյա պատերազմում զոհված Աբգար Նազարյանի հայրը, անկախ падգամավոր դարձած Գեգամ Նազարյանը։ Ես կհանձնեմ իմ մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանը եւ մարտական ծառայություն շքանշանը։ Արցախյան պատերազմի մի խումբ մասնակիցներ վերադարձրել են հայրենիքին մատուցած ծառայությունների համար ստացած մեդալները, այդպես իրենց անհամաձայնությունը հայտնելով իշխանությունների վարած քաղաքականությանը։ Այսօր նրանք եղել են կառավարության դիմաց։ Այս նախաձեռնության հեղինակ Արման Պետրոսյանն ասել է, որ իր կատարած սխրանքների համար տարբեր պարգևներ է ստացել 2012 թվականից եւ շքանշանները վերադարձնելով ընդվզում է մեջբերում ինքնությունը քայքայող համակարգի դեմ։ Նրա խոսքով Հայաստանում գործող իշխանությունը զբաղված է ապազգային եւ ապահայկական գործունեությամբ։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո մենք սկսեցինք պարբերաբար զիջել թե տարածքային, թե արժեքային ամբողջ համակարգը։ Եվ դրանով այդ փաստաթղթի ստորագրումով ամեն ինչ չվերջացավ, այլ սկսեցին հրաժարվել պայքարի ձևերից, ամենացավալին այն է, որ սկսեցին հրաժարվել մեր ինքնությունից, ազատությունից եւ պայքարելու իրավունքից։ Պատերազմի մեկ այլ մասնակից Հովսեփ Ղազարյանը նկատել է, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը իր սխալները չխոստովանելու համար փորձում է սրբագրել պատմությունը։ Մենք չենք կարող այս շքանշանները այլևս կրել այն պարագայում, երբ ամեն արժեք, ամեն գաղափար, ամեն զոհողություն, որ դրված էր այս շքանշանների հիմքում, զրոյացվել է եւ մեզ ասում են, որ դա ուղղակի չի եղել, սխալմունք է եղել։ Կոպենհագենում հանդիպել են Հայաստանի ու Ֆրանսիայի ղեկավարները։ Հանդիպման ընթացքում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը վերահաստատել է իր երկրի շարունակական աջակցությունը Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների օրակարգին։ Փաշինյանն էլ ջերմ շնորհակալություն է հայտնել նրան։ Ավելի վաղ Փաշինյանը հանդիպել է նաև Իլհամ Ալիևի հետ։ Ադրբեջանի նախագահի հանդիպման ընթացքում կողմերը վերահաստատել են շարունակել աշխատանքը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հետագա ամրապնդման համար։ Երկու երկրների առաջնորդները կարևորել են տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցության օգուտները, քննարկել են մեջբերում Ադրբեջանի տարածքում ենթակառուցվածքների զարգացման եւ Հայաստանի տարածքում TRIP նախագծի իրականացման առաջընթացը։ Փաշինյանն ու Ալիևը ողջունել են ԵԱՀԿ Միսկի գործընթացը եւ դրա հետ առնչվող բոլոր կառույցների աշխատանքը դադարեցնելու վերաբերյալ միաձայն ընդունված որոշումը։ Կհանրայնացվի արդյոք 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրած խորհրդարանական հանձնաժողովի 200 էջանոց զեկույցը, այն կարծես նոր լարվածության պատճառ է դառնում իշխանության ներսում։ Քաղաքացիական պայմանագրի անդամ քննիչ հանձնաժողովի ղեկավար Անդրանիկ Քոչարյանը պնդում է, որ զեկույցը վաղուց ուղարկվել է խորհրդարանի ղեկավար Ալեն Սիմոնյանին, որը պետք է որոշում կայացներ զեկույցը լիագումար նիստերի օրակարգ բերելու համար։ Սակայն Սիմոնյանը դա չի արել, ինչը հարցեր է առաջացնում թե նրա թիմակցի Անդրանիկ Քոչարյանի համար, թե լրագրողների։ Եթե լիագումար չի մտնում, ինքը արկախված է մնում։ Եթե մտնում է, նշանակում է զեկույցը գոյություն ունի եւ օրենքի պահանջն է, սահմանադրական օրենքի, որ զեկույցը այդ դեպքում պետք է լիագումարում զեկուցվի։ Եթե այլ տարբերակով է գնում, նշանակում է զեկույցը գոյություն չունի։ Այսինքն, եթե ասում ենք, որ ժամկետն անց է եւ զեկույցը արդեն չի կարող գոյություն ունենա, նշանակում է զեկույցը չկա, ինչն ենք զեկուցելու։ Դեմ եք, որ փոխանցումներ լինի։ Քննարկում կարամ հենց հիմա էլ ես հավաքեմ որպես հանձնաժողով, բոլորին հավաքեմ, սկսեմ քննարկել, բայց սահմանադրական օրենքի պահանջը լրիվ այլ է։ Լիագումար նիստում ինքը իր իրավական ուժը պետքա կիրառվի։ Հիմա ես սպասում եմ, որ հաջորդ խորհրդի նիստում կլինի որոշում։ Եթե չի լինի, կներեք, այդ դեպքում պետքա իրավաբանները տան հարցի պատասխան։ Անդրանիկ Քոչարյանի գլխավորությամբ մի հանձնաժողով էլ քննում էր ապրիլյան 100-օրյա պատերազմի հանգամանքները։ Կազմված զեկույցը մինչ այս պահը մնում է գաղտնի։ Հայաստանում զինծառայությունից խուսափելու պատիժը խստացվել է 2-ից 5 տարվա փոխարեն դառնալով 3-ից 6 տարի։ 25-օրյա վարժական հավաքներից խուսափողները կվճարեն տուգանք նվազագույն աշխատավարձի 20 ապատիկի փոխարեն 15-ից 30 ապատիկի չափով կամ կսպառնա ազատազրկում, նախկին մինչև 2 տարվա փոխարեն 1-ից 3 տարի։
Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը պատրաստվում է դատի տալ կառավարությանը։ Նա հայտարարել է, որ ինքը կլինի Հայաստանի անկախացումից հետո առաջին քաղաքապետը, որը երկրի գործադիր մարմնին դատարան կկանչի։ Պատճառն ըստ Ղուկասյանի Հայաստանի երկրորդ քաղաքին հատկացված բյուջեի չափն է, քաղաքի հատակագծի հաստատման ձգձգումը։ Մոտ օրերս է պատրաստվում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը դատի տալ։ Ուրեմն անկախությունից հետո նմանատիպ քաղաքապետ չի եղել այս երկրում, որ կառավարությանը դատի տա, որ 85 միլիարդ դրամ Գյումրի քաղաքից ստանում են հանրապետական բյուջե, հետ են վերադարձնում 4 միլիարդը։ Իրենք պիտի Գյումրի քաղաքին տան 27 միլիարդ դրամ, 27 միլիարդ մինչև 30 միլիարդ։ Մեր գումարները իրենք չեն տալիս, հասկանալի է։ Այդ գումարների համար պետք է ես դատի տամ։ Երկրորդ, պետք է դատի տամ, որ քաղաքի հատակագիծը, պատկերացրեք, հաստատված է, բայց 13 տեղ պտտվում է։ Եթե քաղաքի հատակագիծը կա, դուք ինչ որոշումներ եք կայացրել, չեն թողնում, որ փոքր եւ միջին բիզնեսը զարգանա երկրում։ Մեծ գործարաններ չեն կառուցում։ Փոքր եւ միջին բիզնեսը, ով է տեսե պետությունը, չթողնի, որ մարդիկ երկիրը զարգանա, մարդիկ կարողանան բնակարաններ կառուցեն, շենք շինություններ կառուցեն, այդպիսի երկիր որտեղ եք տեսել, այսինքն մեր պետությունը բռնանում է երկրի բնականon զարգացմանը։ Դուք պատկերացնում եք դա ինչ է նշանակում։ Միայն թուրքական պատվեր կարող է սա լինի։ Նիկոլ Փաշինյանը 3 խորհրդարանի ամբիոնից սպառնացել էր Գյումրու քաղաքապետին դուրս շպրտել։ Վարդան Ղուկասյանը ասել է, որ ինքը չի պատրաստվում նույն ոճով պատասխանել։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանը հայց է ներկայացրել դատարան ընդդեմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանի։ Թագուհի Թովմասյանը պահանջում է հրապարակային տեսանյութի միջոցով ներողություն խնդրել իր հասցեին հնչեցրած վիրավորական արտահայտությունների համար եւ Հովհաննիսյանից բռնագանձել 9 միլիոն դրամ, 3 միլիոնը վիրավորանքի, 6 միլիոնը զրպարտության համար։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանի դպրոցներից մեկում 14-ամյա աշակերտուհին թռել է երկրորդ հարկի լուսամուտից եւ ողնաշարի ծանր վնասվածքով տեղափոխվել հիվանդանոց։ Նա այժմ հետազոտություններ է անցնում, ինչից հետո պետք է վիրահատվի։ Աշակերտները որոշել են պատուհանից թռչել այն բանից հետո, երբ ուսուցիչը բարկացել է ու դասարանից դուրս է եկել։ Աշակերտներն էլ փորձել են դպրոցը լքել գլխավոր մուտքով, սակայն պահակը թույլ չի տվել։ Նրանք էլ որոշել են դպրոցի երկրորդ հարկի պատուհանից թռչել։ Ծնողները դեպքի մասին հայտնել են ոստիկանությանը, հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը։ Ռուսաստանի կողմից վերահսկվող Զապորոժիայի ատոմային էլեկտրակայանն արդեն ավելի քան 8 օր է, ինչ զրկված է արտաքին էլեկտրամատակարարումից, ստեղծելով միջուկային վթարի լուրջ եւ աննախադեպ ռիսկ, հայտարարել է ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը։ Եվրոպայի խոշորագույն ատոմակայանը այժմ կախված է բացառապես վթարային դիզելային գեներատորներից, իր 6 ռեակտորների սառեցման եւ անվտանգության մյուս կարևորագույն համակարգերի աշխատանքն ապահովելու համար, նշված է հայտարարությունում։ ՄԱԳԱՏ-ի տվյալներով սա ռազմական գործողությունների սկզբից ի վեր արտաքին էլեկտրամատակարարման ամենաերկարատև անջատումն է։ Գործակալության հաղորդագրության մեջ նշվում է, որ ատոմակայանի պայեստային դիզելային գեներատորները բավարար վառելիք ունեն միայն 10 օրվա համար։ Պայեստային համակարգերի անջատումը կարող է հանգեցնել միջուկային վառելիքի հալման, ինչը կառաջացնի աղետալի հետևանքներ։ ՄԱԳԱՏ-ի գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին հայտարարել է, որ մշտական կապի մեջ է ռուսական եւ ուկրաինական կողմերի հետ վնասված էլեկտրահաղորդման գծերի վերանորոգումը հնարավորինս շուտ կազմակերպելու համար։ Կիևը եւ Մոսկվան շարունակում են միմյանց մեղադրել կայանի լուրջ ռազմական գործողությունների եւ դրա անվտանգության սպառնալիքների համար։ Ուկրաինական կողմը պնդում է, որ Ռուսաստանն անջատել է ատոմային էներգամատակարարումն ուկրաինական ցանցից, մինչդեռ ռուսական կողմը մեղադրում է Ուկրաինային կայանի ուղղությամբ հարվածներ հասցնելու համար։ Ուկրաինայի էներգետիկայի նախարարությունը հայտնել է նաեւ Չեռնոբիլի ԱԵԿ-ում արտակարգ իրավիճակի մասին։ Ըստ հաղորդագրության Սլավուտիչ քաղաքում էներգետիկ ենթակառուցվածքների ռուսական հրետակոծության հետևանքով Չեռնոբիլի նոր անվտանգ արգելափակոցը, որը մեկուսացնում է ավերված 4-րդ էներգաբլոկը, մնացել է առանց էլեկտրամատակարարման։ G7-ի երկրները որոշել են ուժեղացնել ճնշումը այն պետությունների վրա, որոնք շարունակում են Ռուսաստանից նավթ գնել։ Նշվում է G7-ի ֆինանսների նախարարների համատեղ հայտարարությունում։ Ըստ նրանց այժմ ժամանակն է հնարավորինս թույլ չտալ ռուսական նավթի արտահանումը, քանի որ այն Ռուսաստանի հիմնական եկամտի աղբյուրն է։ Խթիրախավորվեն նաև այն երկրներն ու կազմակերպությունները, որոնք խոչընդոտում են պատժամիջոցների կատարմանը։ Մեծ յոթնյակի երկրները նաև քննարկում են առևտրային միջոցառումներ, մաքսատուրքեր ու արգելքներ սահմանել, որի նպատակն է կրճատել Ռուսաստանի եկամուտները եւ աստիճանաբար դադարեցնել էներգետիկ ապրանքների ներմուծումը։ Ավելին, նրանք Ուկրաինայի ֆինանսական կարիքները բավարարելու համար միջոցներ են պատրաստում, այդ թվում Ռուսաստանի սուվերեն ակտիվների օգտագործումը։ Պատերազմը դադարեցնելու եւ երկրում խաղաղության ապահովելու համար սա կլինի արդյունավետ միջոց, կարծում են նախարարները։
российской. Չնայած բազմաթիվ սահմանափակումներին Ռուսաստանի կառավարությունը հայտարարել է, որ վառելիքի ներքին շուկան վերահսկողության տակ է։ Փոխվարչապետ Ալեքսանդր Նովակն ասել է, որ բենզինի ու դիզվառելիքի պահանջարկն ու առաջարկը հավասարակշռված են։ Դաշնության որոշ շրջաններում առաջացած խնդիրներով զբաղվում են էներգետիկայի նախարարությունը եւ տեղական իշխանություններ։ Նովակը նշել է, որ ներքին շուկան կայունացնելու համար Ռուսաստանը ժամանակավորապես արգելել է բենզինի եւ դիզվառելիքի արտահանումը։ Բացի այդ 2025-2026 թվականներին գործարկվելու են վերանորոգված նոր նավթավերամշակման գործարաններ, որոնք ավելացնելու են արտադրությունը։ Ռուսաստանի նախագահը կմասնակցի մեծ 20-նյակի հավաքին։ Կրեմլը հայտնել է, որ դեռ քննարկում է մասնակցության ձևաչափը կամ հեռավար, կամ Պուտինը կմեկնի Հարավաֆրիկյան Հանրապետություն։ Այսպես թե այնպես նա մասնակցելու է G20-ին, ասել է Դմիտրի Պեսկովը։ Մեծ 20-նյակի երկրների ղեկավարները կհանդիպեն նոյեմբերի վերջ Յոհանեսբուրգում։ Եվրոպական խորհրդի ղեկավար Անտոնիո Կոշտան կարծում է, որ Ուկրաինայի Եվրամիություն անդամակցությունն ավելի հիմնավոր է դարձել։ Եվրոպական հանձնաժողովը գնահատել է Կիևի իրականացրած բարեփոխումները եւ այժմ հերթը Եվրամիությանն է կատարելու իր պարտավորությունները։ Եվրապաշտոնյայի խոսքով Կիևի անդամակցությունը ավելի կուժեղացնի Եվրաընտանիքը։ Միևնույն ժամանակ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը դեմ է արտահայտվել Ուկրաինայի անդամակցությանը, շեշտելով, որ դա պատերազմը կտեղափոխի Եվրամիության տարածք։ ԱՄՆ-ն Ուկրաինային կտրամադրի Ռուսաստանի էներգետիկ ենթակառուցվածքների մասին հետախուզական տվյալներ, ինչը հնարավորություն կտա հեռահար հրթիռային հարվածներ հասցնել Դաշնության խորքը։ Ամերիկյան պաշտոնյաները մեկնաբանել են, որ այս քայլը նպատակ ունի Ուկրաինային հնարավորություն տալ ավելի արդյունավետ գործողությունների գնալ։ Նախագահ Թրամփի վարչակազմը քննարկում է Կիևին զենքի այնպիսի տեսակ ուղարկելու հնարավորությունը, որը թույլ կտա խոցել ավելի շատ թիրախներ։ Աղբյուրը հայտնում է, որ վերջերս Թրամփը ստորագրել է հրամանագիր, որը հնարավորություն է տալիս ԱՄՆ-ի հետախուզական ծառայություններին եւ Պենտագոնին օգնել Ուկրաինային։ Միևնույն ժամանակ Վաշինգտոնը խնդրել է ՆԱՏՕ-ական մյուս պետություններին նույնպես ցուցաբերել նմանատիպ աջակցություն։ Ռուսաստանի խորքը հարվածելու համար Ուկրաինան ամերիկյան հրթիռներ կստանա, թե ոչ, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին դեռ չգիտի։ Այդ հարցը քննարկել է ԱՄՆ նախագահի հետ եւ այժմ սպասում է նրա որոշմանը։ Այս մասին ասել է հենց Զելենսկին։ Միջազգային լրատվամիջոցները պնդում էին, թե Թրամփն արդեն կայացրել է այդ որոշումը։ Զելենսկու այսօրվա հայտարարությանը արձագանքել է Ռուսաստանի նախագահի խոսնակը։ Դմիտրի Պեսկովն ասել է, եթե Կիևին մատակարարվեն հեռահար հրթիռներ, Մոսկվան համապատասխան քայլեր կձեռնարկի։ Նման որոշումը ստիպելու է Ռուսաստանին արձագանքել, ելնելով իր շահերից եւ անվտանգությունից, նկատել է Պեսկովը։ Իսրայելի ռազմածովային ուժերը կանգնեցրել են Գազայի հատվածին մոտեցող գլոբալ Սումուտ մարդասիրական նավատորմը։ Կադրերում երևում է, թե ինչպես են իսրայելական բանակի զինվորները հարձակվում գլոբալ Սումուտ նավատորմի նավերից մեկի վրա։ Նավատորմը բաղկացած է եղել 47 նավակներից եւ տեղափոխել է ավելի քան 500 ակտիվիստի, այդ թվում բնապահպան գրեպտա Տունբերգին։ Իսրայելը ակտիվիստներից մի քանիսին մեղադրում է պաղեստինյան Համաս խմբավորման հետ կապերի համար։ Մարդասիրական նավատորմի արգրավման դեմ զանգվածային բողոքի ակցիաներ են տեղի ունեցել մի շարք քաղաքներում՝ Անկարայում, Ստամբուլում, Բերլինում եւ Բարսելոնայում։ Իլոն Մասկը դարձել է աշխարհի առաջին մարդը, որի կարողությունը հասել է $500 միլիարդ, գրում է Forbes ամսագիրը։ Նրա կարողությունը աճել է Տեսլայի բաժնետոմսերի թանկացման շնորհիվ։ Աշխարհի միլիարդատերերի վարկանիշային աղյուսակում Մասկը զբաղեցնում է առաջին հորիզոնականը։ Մոլորակի մյուս 4 ամենահարուստ մարդիկ են Oracle-ի տնօրենների խորհրդի նախագահ Լարի Էլիսոնը, մոտ $352 միլիարդ կարողությամբ, Meta-ի համահիմնադիր Մարկ Ցուկերբերգը ավելի քան $246 միլիարդ կարողությամբ, Amazon-ի հիմնադիր Ջեֆ Բեզոսը $233 միլիարդ կարողությամբ եւ Google-ի համահիմնադիր Լարի Փեյջը ավելի քան $204 միլիարդ կարողությամբ։ Forbes-ի նախորդ ռեկորդը նույնպես պատկանում է Մասկին։ 2024 թվականի դեկտեմբերին նա դարձել էր առաջին մարդը պատմության մեջ, որի հարստությունը գերազանցել էր $400 միլիարդ։ Լավ լուր Հայաստանի բնակիչների համար հոկտեմբերը կլինի տաք եւ քիչ տեղումներով, հայտնել է օդերևութաբան Գագիկ Սուրենյանը։ Հենց վաղվանից մինչև հոկտեմբերի 6-ը օդի ջերմաստիճանը կբարձրանա 8-ից 10 աստիճանով։